Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Жоговурджан, чиш насад, аз шаженарвух лурери, хаматантум ес, негадети, вонцор те ес Никол Сатанен, ес Севаграва, вонцор те патеравма, хайтарелел, имайл, чинастанин. Чиш та тесту чегидеп, де Адрбиджанин хахтес, Туркянин хахтес, Русастанин хахтес, Саркис Медитешнами, de imaile încă, bana, nu a cine asta nu. Ai în Arturul, nu va nici să ne lince. În el anta tasma, hahtelul, hahtelul, pastorul cine asta ne le hahtelul. Parte numa, el par ca sus, sune papi geană, papi geană, vă pe tradmagan, ghide licnerii, hezor, adna voruciun, arăjă tormul dată pe. Ucea de ce stare, pacear de megna. De asta încă da, când dă 10 milion, când dă 8 milion, cine a zis că vom turte megucesc miliarde, net ca nimor de pe ditaveni. Te ce imi vaute, este paderabnele în seluili. Mia, pacearnena vor, este cearen, vor putea mai cu chis miliard în tagen, ca nu vor cine asta în capitolul acesta, ce istoria lui, nici o versi marte în alia. Te gălcica, ai te gălcica, nu te mai adă cine asta în exact ca snen, uverci. Ureme, ideea ca nu, e te. Vă mulțumim ce m-ați ca nu, m-ați pe. Voscarelia, voscarelia. Este. Քո երկիրը, քո գյուղը, քո ծննդավայրը վստահել հոշոտման, քանի որ այս նոր այս տգետների ոմակ եկել են հատուկ հոշոտելու մեր Հայաստան պետությունը, չկա էլ որ ասենք անդր չկա Հայաստան պետություն, Հայաստան երկիր չի լինելու, առաջը մի փոքր հելը որ կա, մենք պետք է հասկանանք ու որը կանգնենք, սա լինելու է մեր տարածքը, անդրկովկասում լինելու է տարածք, որի անունը կկոչվի, այսպես կոչված Հայաստան, հա, ու դրան էլ գումարած, ճիշտ ասած, ոնց որ թե անշարժ գույքի տարածք էլի, անշարժ գույքի տարածք, ու այս գործակալն էլ, այս Սև Ագրավն է, Նիկոլ Փաշինյանը, թե ինչա, չգիտեմ ինքնա, ու որ ասում են 100 հեկտար տվին, 50 հեկտար տվին, ոնց տենում են տալով հետում են ես մարդիկ, ու թանկացրել են, օրինակ ժողովրդի մեջ մի հատ բան ամտ է, հիմա ասենք, եթե մեկը սեփական մի 3000-4000 մետր հող ուներ քաղաքի ծայրամասերում, ասում ադե որ եթե վաճառումա կա մեկը 500 քառակուսի ուզում, մեկը 1000, գնում են, եթե չորտյուժին անամ, գծում են, այդքանը տալիս են այդ մարդուն, հիմա որ խոսում են, խնդրում են, ասում գնանք դեմարկացիա, դեմիլիտացիա անենք, նոր այդ մեկին 500 մետր է պետք, գնում ենք դեմարկացիա, դելիմիտացիա, իար, այս կարգի ժողովրդին խապել, սուտացել ամեն ինչը, բայց մի բան, իմ մեջ մինչև այսօր չեմ կարող հասկանալ, անեն չի որ ես քաղաքական գործի չեմ, կամ էդի հասկանալու համար, ասենք, եթե միշտ մեծ կրթություն եք պետք, չէ՞ էլի, ասենք, դու քո բարեկամը հիվանդացել է, ուրախիկ պետք է օպերացիան են, դու կտանես քո կտաս մի բարեկամիդ, որը ակարդիոնան վագան, պետք է տաս մասնագետի, մենք տվել ենք քուչի տեղած թափթփուկներին ես իշխանությունը, սրանք էլ ոնց ուզում են, ընդվել վարում են մեր ժողովրդին, և հեռու չի են օրը, որ արդեն օրերից մի օր Նիկոլը ասելու է, լսեք արա, ժողովրդեք ինձ զիբիլեք, այն որ ասում է, ձեզ սիրում եմ, կամ ես իմիջ չկա ձեզ բան, առաջ անգամ կուդը տվի կերակ, երկրորդ անգամ կուդը տվի 21 տվին կերակ, մինչև իմ իշխանության գալը կուդը տալիս էի, 1800 ուդում եք, ու էլ չեմ տալու, արա, ռադել եք, ինչ ընտրություն, ինչ բան, Սիսյանի ընտրություն, Երևան քաղաքապետի ընտրություն, չէ, այս ընտրությունները ինքը ոնց ուզում անենց էլ ջարդ ու փշուր անեն, ու տեսեք ինչ է, փողերն էլ մեր արտաքին պարտներ ավելացնում է, երբ ուզում է 100 միլիոն, 80 միլիոն, 10 միլիարդ, 12 միլիարդ, ասենք այդ փողերը 20 միլիարդ տան, ժողովուրդ ջան, դուք չեք զգալու, այդ փողերը Նիկոլին չեն տալի, տալիս են Հայաստան պետությանը, որը որ նաև ինքը էլի նորից որպես տարած կանշարգույք գրավիտագադնը կամ էլ մեծ ծառայություններ է խոստանում, որից ինքը էլ երբեք չի կարենալու հրաժարվի, ինքը տանել է մինչև վերջ, մինչև այնքան, որ Հայաստանը չի լելու, հիմա մենք էլ ինչ, օրինակ ես իմ մեջ ուզում եմ հասկանալ մեր ժողովրդի մեր ազելակերպը, երևի թե մի 10 ավտոբուս են փոխել, 33-ը գնման օրագավթի Զավթաշեն, 11-ը Կաբուտ ավտոբուսը, 16-ը էլի, ուզում եմ հասկանամ, լավ, մենք այդքան լոխ ենք,
մեկ այդքան բան եք, որ մեզի ոնց ուզենան այս խապի։ Այմ արդ, դե նստում եմ, մեկ այդ զրուցում եմ, խոսացնա բացում, ընդհամենը մի 8-10 ավտոբուսի երթուղու մեջ, մի անգամ, որ երկու իրեք տին էր, բա այս խեղճ տղեն ինչ անի, այս խեղճ հարիֆը, ամբողջ ավտոբուսը սրանք մի անգամից լեզուները փատ ընկավ, էլ չխոսացին, էլի։ Հիմա ես հասկանում եմ մի բան, որ իրոք, եթե ուզում ենք այս մի փոքր պետությունը, որ Ռուսաստանը մեր կատնամատերքը արդեն ոնց որ ուզում է արգելել, որ Ռուսաստանը չի թողելու ձեր բերք ու բարիքը, այս աբիժնիկ տգետի, մի ձև, էդի մեգա, հետա հեսա, որ վաղն էլ մեր բերք ու բարիքը չընդունի, տեսեք մեկ ինչ օրնենք ընգնելու, փող աշխատելու, ընդամենը իմ, ես օրինակ խորհրդային միության տարիներից առ այսօր, երկու ձև աղել, մեկը կաշառքը, մեկը գողությունը, մեկն էլ աշխատանք և աշխատանքի արդյունքում ստացվածը վաճառել, իրացնել, արտահանել և այլն։ Մենք գողացողած չենք, չնայած սրանց իշխանության հետո գողությունն էլ է, ասպանությունը, ինքնասպանությունը եղել է։ Կաշառք մեզի չեն տալու, մենք պետք է աշխատենք, արարենք, արտահանենք, փող աշխատենք ու մեր, որ մենք տենում ենք։ Բայց այս տականտերին նման բաները ձեր չի տալի, սրանցը պետք է, որ դուք փախնեք գնաք, ջահանդամին գորդ, հենա կետաս աղպեր, քողը գրոշներով կտաս շրամպից ասով կհասնես ընտեղ, քողը կարնեն, կսարկեն բան, կսարկեն մարի խոանա կարջեցնեն, թե եսի միջ կարջեցնեն, հա, այս սրանց միջոցով կա նաև փող մուրալու տարբերակ, հարստանալու մար փող մուրալու տարբերակ, որի հզոր մասնագետն է նույն Նիկոլը, անդադ կմուրա, ես կանեմ, ենք անեմ, այո, նաև կար բան, դեռևս միջև 2000 թվականը, ասենք մեր գյուղից մեկը կար, ասենք միշտորդ, ինչ-որ գործարքի միշտորդավը ճարեր, անը փող էր աշխատը, մետ էվ էլ կար, օրինակ, տեսեք մեր գյուղում 2000 տականքներ կային, ես ոչ մեկի անում ես որ չեմ տարվ, էլի, ամբողջ Հայաստանում էլ որոշում էին, որտեղ գյուղապետ, որտեղ միլպետ, որտեղ չգիտեմ թաղապետ, որտեղ ավականի, հա, ժիգուլով գալում են, հաջորդ անգամ գալիս էին ֆիրմա ավտոներով, ջբերով և այլն։ Այդ իմ ընկերս էլ բացել էր իմ գյուղացի, բացել էր քավորության միջնորդություն էր անում։ Այս վիժվածների նով ուզում էր քավոր դառնալ, գալիս էր մեր գյուղից, մեր դեմերը Համզա Չիմաննա։ Մեր գյուղից մեկին ճարում էր սրանց, որ քավոր կանցնել, գորդերն առաջ էր արելի։ Ինչ եմ ուզում ասեմ, ամսի 4-ին Աստու կողմից մեզ տված է հնարավորություն։ Հավատում եմ, վստահեցնում եմ, եթե մենք չկանգնենք մեջ մեջքի ու մտածենք, որ հեսա քաղաքապետին ընտրությանը կսատկացնենք, հենա չէ տենում ես Սրիգան էլ մետրոներով արդեն քարոզան եմ արայց, դու իրավունք ունես քարոզանելու, հլը երբ է այդ ընտրությունը։ Ուրեմն, եթե մենք մեջ մեջքի չտանք սրանց առաջանենք, ուզում է Երևանի 80%-ը ձայնը տա ընդդիմության թեկնածուին, սրանք ոնց ուզեն են ձև նկարելու են, ոնց ուզեն են ձև գրելու են, մեռածների անուններով էլ են գրելու, հենա Վահագն Հովակիմյանը, բանը չի, այդ նախագահը չի, նախկինից բետար սատանայա, սատանայի ձևով կգրեն ու բան կանեն։ Եթե ուզում ենք պահենք, թեկուզ ես, չգիտեմ, մի փոքր տարածքը անունը մնա Հայաստան, աշխատենք, ապրենք, բարելավ, կարգին գոնե առաջ գնանք, այո, պետք է, որ մենք սրանցը ռադանենք, հելեք Երևանի քաղաքներում մանարի վխտում են, այս շենքերը, որ սարքում են, հնդիկներ ու սևազ, նեգրեր, գալիս են օրը 5000 դրամ փող են խնդրում, աղաչում են, տանում են, աշխատացնում են, գնացեք, որ շենքերի վրա ուզում եք նայեք, որ տարածքում ուզում եք նայեք, հիմա ունենք երկու ճանապարհ, այս, եթե այս սատանեն, այս վիժվածքը հանգարց, մենք ամսի 4-ին մեջ-մեջքի չտանք, չենք նայելու ով ա գալի, չենք նայելու, ձեր ցավը տանեմ, կուսակցականությունը, մի նայեք, որ այն նախկինները փող լվացին, այս արեցին, այն արեցին, սրանք հիմա փող լվալու թազա ձևեր են սովորը, սև գր սաբունա, չգիտեմ էլ լվացքի փոշի են օգտագործում, թե ինչ, այ գողեր ու տականքներ, այդ վիժվածներ, եկեք մեջ-մեջքի տանք, մի վախեցեք, սրանք ռադենելելու իրանց գողոնով, իրանց մուրացած փողով, մեր երկիրը դնելով, Հայաստան չկա, սա նորից եմ ասեմ, անշարժ գույք է, դնելու են գրա փողեր վերցնեն, մնալու է բոլորի դերի խելքի թորների վրա այդ պարքը, սրանք ռադենելելու ու մենք մնալու ենք, ես իմ չգիտեմ, չենք էլ մնալու,
լրիվ կամ ուզում եք, հասկանում եմ, համակերպող ազգ ենք, բայց եկեք վերջապես մի անգամ մեր ինքնասիրությունը ոտի հանենք, ես ավտոբուսում չէի ասում, գիտեք ինչ, պարզապես ոնց որ իրազեկ է ամսի 4-ի համար, եւ վստահեմ շատ մարդ կգան էլի, ու մի խոսքով գալու են, չէի ասում եկեք սրա համար նրա համար, ու մարդիկ արդեն զզվացել էին, նախքին բառը չեն սիրում, չեն լսում, հասկանում եք, արա այդ ականքներ, այդքան խապելուց հետո ձեզ ինչ չա թվում, դուք ենք հանել մեղավոր չեք, ինչքան ձեզ սատարող են խուժան 3-4 հոգին, որոնք հադուկ անում են, թեկուզ Սունիքը տան, թեկուզ Ստևանու բանը տան, մենակ իրանք, այն որ իրանք մեր ազգին սովի մատնեցին, մեր երեխերքին մայրը 5-րդ հարկից երեխուն չպայլով Արարատում գցեց երեխեն մահացավ, այդ տականք վիժվածներին, մի բաննա հետաքրքիր, թկած Սյունիքի վրա էլ են, միտեղ ոնց էլի կմնան, անում ինչ կդնեն, որները, որ 100-200 միլիոն դոլարներով տարել լցրել են շվեյցարական բանկերը, մենակ թե դի պահի, իսկ ես թազա նոր այդ, չգիտեմ, Շիրինյան, Խզմալյան, ԱԺԲ-ի մեկնիսները, սրանք էլ հազդի Սորոսի այդ դոլարացուց, չգիտեմ, սկսել են դոլարներ ծտել այդ Սորոսի փողերից, մենք պետք է մեջ գիտանք, իմանանք ում հետ ենք ճանապարհ գնում, ամեն ինչում մեղադրել սրան, նրան, ռուսնա մեղավոր են, ամեղավոր չէ, ամսի 4-ը ցույց կտա, վերջապես մենք ենք մեղավորելու, թե մենք պետք է սատկացնենք ու գնանք առաջ, մի վախեցեք, ինքը իհարկե չի ուզի այդ հա, ինքը կուզենա մնա, կուզենա նորից հալանի, կուզենա նորից նվաստացնի մեր ազգին, ոնց որ առաջոր նվաստացնում է, բայց իրա ուզելով չի լի, չի ուզենա, այդ հա կտանենք ոնց որ կակ պալոժնը,